Ամենազատ մարդը ռազմիկն է, Ֆրիդրիխ Նիցշե։ Այսպես մոլորակի վրա գոյություն ունեցող ամենաֆանտաստիկ պետության մեջ լուսավորվում են նկուղ ապաստարան զորանոցը։ Այսպես կենցաղային մանրուկները վերաճում են մասունքների, և կենցաղային առարկաները, թևավորելով աղավնակերպիչմամբ, թարում են խորհրդանիշների պատվանդանին։ Այսպես իրերը ձեթ, արյուն, վիրակապ այս աշխարհիկ պայմանականությունների վարակույրը պատրելով ներկայացնում են ճրակի արարողությունը, և զորանոցում քնած կամավորների դեմքին տարածվում է միստերիալ ճշմարտությունների լույսը։ Այսպես բացում են իրերի անդրկուլիսյան զուգիմաստները, որտեղ ձեթը հավատն է, որը պիտի չսպառվի, և արյունը պայքարն է, որը պիտի չորանա։ Պիտի չորանա, որովհետև հաղթանակն է վիրակապը։ Ճրակ է։ Ընդամենը հերթապահի վառած ճրակը գիշերվա 3:20 րոպեին։ Բոլորը քնած են, և բացառապես բոլոր քնածները երազի մեջ խոսում են բարձրաձայն, և բացառապես բոլորի երազներում կռիվ է։ Հերթապահը ենթադրեց, որ ինքն էլ է քնի մեջ խոսում, որովհետև այդքան տարբեր մարդկանց մեջ ինքը չէր կարող բացառություն լինել։ Եվ այդ միակ հանդիսականի առաջ այսպես խոսեց քնած զորանոցը. «Կրակ, աչից մտեք, աչից, սպասեք, չկրակեք, թող մոտիկանան»։ «Է դուր, հետ արի, աննասուն, գլխիս հունանավետիսյան, ես դարել»։ «Պրիկրվա տարեք, ես մտա»։ «Ինչ ադբոյ, ոնց թե ադբոյ, բարձունքների կեսը վերցրել ենք նորեկ», ասում ադբոյ, «շտաբի կռիսներ»։ «Էլ ոնց կլնի, Եվրոպայից մարդ ա եկե, վրեն թե չի եկե»։ «Շալակեք, իջեցրեք»։ «Չէ, բան չկա, կապի ստուգում»։ «Էդ պուլիմոչկին ասեք, թո ռեմբոյություն չանի»։ Հերթապահն առաջել էր լսել իր քնած ընկերների մենախոսություններից հատվածներ, բայց այսպիսի բազմաձայն երգչախումբ առաջին անգամ էր լսում։ Նա չէր ուզում ընդհատել այդ համերգը, թեև արդեն ծիծաղից թուլացել էր, բայց կար հրաման։ Վերջապես սկսում են այդքան սպասված գործողությունները։ «Ձրիակերներ, պաձյոմ»։ Նախանձեք նրանց, ովքեր աշխարհիս հզորներին խանգարում են վերասերել ու վերստեղծել աշխարհը ըստ իրենց պատկերի։ Նախանձեք նրանց, ովքեր միջազգային դահլիճներում պարբերաբար բեմադրող քաղաքական պորնո շոուներից հեռու, բերդերն ու ամրոցները իրենց գլխին որպես թակ կրող լեռներում, բորենիների կերակրող գիշերների մեջ աշխարհի քարտեզն են փոխում ըստ մեր պատկերի։ Նախանձեք նրանց, ովքեր ազատասերներ չեն, այլ ազատաբերներ, ում մեջքի և պարանոցի շուրջ աղջիկների փոխարեն բաղեղվում են գնդացիրների լիցքավորված ժապավենները։ Նախանձեք նրանց, հայրենասերներ, որովհետև հայրենիքը սիրելու համար չէ, այլ կրելու։ Նախանձեք նրանց, ովքեր կրում են հայրենիքն իրենց ոտքերի տակ, որպես պայթունից ցնցվող հող, որպես ձյուն, որպես ջրափոս, որպես զառիթափ և որպես զառիվեր, որպես ողբերգական պատահականությամբ տրորված ական։ Նախանձեք նրանց, ովքեր կրում են հայրենիքն իրենց ոտքերի մեջ, որպես տնքացող մկան, որպես փամփուշտի բացած անցք, որպես ուռած երակ, ովքեր կրում են հայրենիքն իրենց մաշկիտակ ու մսերի մեջ, որպես արկերի ու նռնակների բեկորներ։ Նախանձեք նրանց, ովքեր կրում են հայրենիքն իրենց կրծքի վրա, որպես քրքրված փամփշտակալ, որպես մեռած ընկերների և անմեռ դրոշների առաջ պատվի առնող ինքնաձիգ։ Նախանձեք նրանց, ովքեր կրում են հայրենիքն իրենց ափերի մեջ, որպես հրասայլերի և զրահամեքենաների լծակներ, որպես պատգարակների բռնակներ, որպես պատանդ վերցնող գաղթարարների և մարտի դաշտում անձնատուր լինող թշնամիների վզակոթեր։ Նախանձեք նրանց, ովքեր կրում են հայրենիքն իրենց աչքերի մեջ, որպես գրադի հարվածից հալվող ուղազ, որպես հարվածային ալիքի ուժով խանութի հսկայական ցուցափեղկից պոկված սավառնող ապակի, որպես թունավոր գազերի ու ծխերի առաջացած ծակոցներ ու մրմուր։ Նախանձեք նրանց, ովքեր կրում են հայրենիքն իրենց քունքի վրա, որպես տրոփ, որպես SVD-ի խոշորացույց, որպես ժամապահի հեռադիտակ։ Նախանձեք նրանց, ովքեր կրում են հայրենիքն իրենց շուրթերի վրա, որպես անվարժ փաթաթված մոխորկայի թութուն, որպես կախված սառցաշիթեր, որպես երթման պահին մոտեցվող դրոշ, որպես հայոց լեզու և երգ, թրքած մայրեր թողլան, և դուն ուրախ լուրեր տարիզայի թուն։ Նախանձեք նրանց, ովքեր կրում են հայրենիքն իրենց ականջներում, որպես հրետակոծության դղրդյուն, որպես վիրավորի հառաջ, որպես ռացիայի մեջ մտած թուրքերի հայհոյանք, որպես գլխարկը տանող փամփուշտների վստվստոց, որպես պատվո համազարկը բազմապատկող արձականք ձորերում։ Նախանձեք նրանց, ովքեր կրում են հայրենիքն իրենց դեմքերի վրա, որպես մուր, որպես ուժեղ ցավից առաջացած ծամածառություններ, որպես առավոտյան լվացվելու ձյուն, որպես լեռներ մտրակող քամիներից պաշտպանվելու դիմակ, որպես գիշերային մարտի գնացող գրոհայինների սև գրիմ։ Նախանձեք նրանց, ովքեր կրում են հայրենիքն իրենց ճակատներին,
որպես քրտինք, որպես սպի, որպես գլխարկին ամրացված զինանշան, որպես ահավոր աղմուկի մեջ գլխացավը մեղմող ձիգ գլխակապ։ Նախանձեք նրանց, ովքեր կրում են հայրենիքն իրենց արմուկների վրա, որպես ցեղ սողալու պահին, ովքեր կրում են հայրենիքը նույնիսկ իրենց շորերի և մազերի մեջ, որպես վարդի հոտ։ Նրանք ոտից գլուխ քայլող հայրենիքներ են փոքրիկ և փոքրիկ հայրենիք քայլեցնողներ։ Նախանձեք նրանց, ովքեր դրան անշան ճռոցից վեր են թռնում, որովհետև հայրենիքը կրում են քրքրած ջղերի մեջ և կանդուզյա ստացած ուղեղներում որպես չընդհատվող դժժժ։ Նախանձեք նրանց, ովքեր կրում են հայրենիքն իրենց ուսերի վրա, որպես ալյուրի պարկ, որպես խղճի լուծ, որպես RPG, որպես ցինգեր, որպես ընկերոջ դագաղ, ովքեր կրում են հայրենիքն իրենց ուսերի վրա որպես թևեր։ Թշնամու ատելությամբ չափեք գործողությունների լրջությունը, և քաղաքական դեմքերի ու կազմակերպությունների մի հսկա քանակություն ծիծաղելի կդառնա։ Ուրեմն նախանձեք նրանց, ովքեր արժանի եղան ամենամեծ ատելությանը։ Նախանձեք նրանց, քրիստոնյաներ, որովհետև նրանք վկաների ու մարտիրոսների պես հոժար գնում են ինքնազոհաբերման կատակշուրթերին և ծիծաղ նաչկերի մեջ, թեև ոչ մի կապ չունի մեկ նախադասությունում 6 անգամ Աստծո անունը հոլովողների հետ։ Նրանք են այսօրվա ամենահավատավոր քրիստոնյաները։ Նախանձեք նրանց, հեթանոսներ, որովհետև ամենահեթանոս կեցվածքը երկելով արյան հանդես մտնելն է, հաղթանակով, ռազմավարով ու գերիներով վերադառնալը, նաև այդ առիթով գինար բուկ սարքելը։ Բոլոր ժամանակների ամենաթանկ ավարը եղել է թշնամու դրոշը, զենքն ու զինամթերքը։ Նրանք ոչ թե ձեր սուտ քրմերի նման հորինում սարքում բեմադրում են իբրև հայկական հեթանոսական ծեսեր, այլ իբրև ապրելու կերպ, պարբերաբար հերթական գործողություններից հետո կատարում են աշխարհի հնագույն ու հեթանոս ծեսերից մեկը, թշնամու ծարգարաված դրոշը ոտքերի տակ նետելով։ Նրանք են այսօրվա ամենակյանքոտ հեթանոսները։ Նախանձեք նրան, ժողովրդավարներ, որովհետև նրանց շնորհիվ է գալիս քաղաքական ազատությունը, իսկ քաղաքական ազատությունը հիմքն ու անհրաժեշտ նախապայմանն է բոլոր մյուս ազատությունների, ուստի նրանք են այսօրվա ամենասկզբունքային ժողովրդավարները։ Նախանձեք նրանց, իրավապաշտպաններ, որովհետև իրավունք պաշտպանելու համար նրանք երկաթե երաշխիքներ ունեն, և դրանով արդեն իրենք են այսօրվա ամենահուսալի իրավապաշտպանները։ Նախանձեք նրանց, այլախոհներ, որովհետև որևէ իշխանություն ձեզանից վախեցել է լոկ այնքանով, որքանով դուք կարող էիք ոտքի հանել ռազմիկների, այնպես, որ նույնիսկ ձեր սեփական արժեքի և նշանակության համար դուք պարտավոր եք նրանց գոյությանը, ուրեմն նրանք են այսօրվա ամենավտանգավոր այլախոհները։ Նախանձեք նրանց նաև դուք, անգրագետներ, և մի փառաբանեք. Եթե դուք իմանայիք մեր Այբուբենի բոլոր տառերը, ապա կկարողանայիք կարդալ այն մասին, որ փառքը չի պատկանում մարդկանց և աշխարին, փառքն Աստծունն է, անգրագետներ։ Երբ չեք օգնում և փառաբանում եք, դառնում է սեփական ժողովրդին ուղղված շողոքորթություն, իսկ դրա կարիքը ոչ ոք չունի, առավել ևս այն մարդիկ, ում անունները ենթակա է հրապարակման միայն գույժ բառի տակ։ Նախանձեք նրանց, ստրուկներ, որովհետև ձեզ այլևս ոչինչ չի մնում անել։ Ռուսական, թուրքական և կոմունիստական կայսրությունները, նրանց բռնապետական վարչակարգերը ընդամենը արդարացումներ են եղել ձեզ համար, և այսօր դուք անդուլ որոնումների մեջ եք, որովհետև կորցրել եք ձեր վերջին թաքստոցները։ Եթե Հայաստանը լիներ ազատ, անկախ, միացյալ ու ծաղկում, մեկ է, դուք նույն ստրուկներն էիք լինելու, որովհետև ձեր ներսից է, ի ծնե և ցմա։ Ուրեմն, նաև նախանձեք նրանց և թող նվաստացման ծծումբը քրքրի ձեր ներսը, որովհետև նրանց գոյությամբ դուք հարյուրապատիկ ու հազարապատիկ ավելի անտանելի եք դառնում, և նրանց ազնվական խորապատկերների վրա հարյուրապատիկ ու հազարապատիկ ավել է ընդգծվում ձեր ծախվելու, պատրաստ և օրվա իշխանությունների մեջ գնորդներ փնտրելու կերպարների թշվառությունը։ Լիբերալներին կուզենայի հանգիստ թողնել, բայց այնուամենայնիվ հիշեցնեմ, որ քաղաքի որևէ թաղամաս ռմբակոծելուց առաջ թշնամին հարցաթերթիկներ չի բաժանում նրանց բնակարանների տեղը ճշտելու և պատոհանները չվնասելու մտահոգությամբ։ Նախանձեք ազատամարտիկներին նաև դուք, ազնիվ մարտիկ, ինչպես հերթապահ մնացողն է նախանձում մարտի գնացող ընկերներին։ Ես գիտեմ, որ ձեզ համար գնալ, կռվելն ավելի հեշտ է, քան մնալ և գործ անելը։ Դիմացեք, երևի դա էլ ձեր կռիվն է։ Աշխարհը կառավարողները շատ կուզենային Ղարաբաղը դարձնել հավերժական մսաղած և այնտեղ ոչնչացնել հայ գենոտիպի ամենավառ դրսևորումները, բայց դա չի լինելու ոչ միայն այն պատճառով, որ մեր գենոտիպից դեռ ոչ մեկ գլուխ չի հանել, այլ որովհետև Ղարաբաղում լինելու է հաղթանակ և խաղաղություն, ի շնորհիվ աշխարհի ամենաազատ մարդու, որը ռազմիկն է։ Գերմարդու որևէ հավակնություն չունենալով հանդերձ, նա ինքն է օրենքը և իրավունքը,
Ինքն է դատավորը եւ դատավճիռ իրականացնողը։ Ինքն է պաշտպանը, ծառան ու տերը միաժամանակ։ Ազատամարտիկի վազած 100 մետրով ազատագրվում է ամբողջ 100 մետր պատմական հայրենիք։ Նրա սողացած 10 մետրով Երանի նրանով առանց տեսնելու կհավատա։ Եվս 10 մետրով ամբողջանում է նախկին եւ ապագա երկրի դրախտավայրը, որովհետեւ հենց ինքն է իր մարմինն է ԼՂՀ պետական սահմանի քայլող նշանախեցը։ Հետ գրություն։ Ես չեմ հավատում, որ պարտվողականության միտող այս մտնոլորտում Երևանում որևէ հոդված կարող է օգնել գործին։ Սա ավելի շուտ զեղում է, քան հոդված։ Իսկ զեղումները հենց այդպես են կոչվում այն պատճառով, որ ինքնաբերաբար են գալիս։ Ես պարզապես ուզում էի ասել, որ աշխարհը հարատև է, բայց եւ չի պատրաստվում ավելի լավը դառնալ։ Ուրեմն, հարատև կռիվը դաշնակցության կմահաճույքը չէ, եւ ոչ էլ նրա հեղափոխականության ավելորդ ապացույցը։ Դա ապրելու մեր պարտադրված միակ եւ վերջին տարբերակն է, եւ մեզ մնում է, որ հայ դատը միմյանց փոխանցեն իրավատեր ծեր ու մանուկ, ինչպես Արցախում Վարդան Բախշյանի ինքնաձիգն է փոխանցվում նորեկին, որպես վրեժի պարտամուր հակ, եւ գրանցվում է Մատյանի մեջ թիվ 11-99-35-A-K-M։ Մնացյալը դերասանություն է։